Պատերազմից հետո ես մեկ անգամ ցավ տեսա Նիկոլ Փաշինյանի աչքերում, երբ հայտարարեց, որ իր դուխին եւ իր կոնյակը գողացել են։ Սիրելի հայրենակիցներ, Նիկոլ Փաշինյանի ստորագրած դավաճանական համաձայնագրով մեզանից գողացել են Թալիշը, Մատաղիսը, գյուղեր, հատվածներ Մարտունու, Ասկերանի շրջանից։ Նիկոլ Փաշինյանի դավաճանական համաձայնագրով կորցրել ենք Շուշին, Հադրութի շրջանը գրեթե ամբողջությամբ, Ջեբրայիլը, Ֆիզուլին, Զանգելանը, Կուբատլուն։ Նիկոլի ստորագրած դավաճանական փաստաթղթով Ադրբեջանին է անցնում Աղդամը, Քաշաթաղը գրեթե ամբողջությամբ, բացառությամբ 5 կիլոմետրանոց Միջանցքի, Շահումյան շրջանը Քարվաճարի կենտրոնով։ Եվ այստեղ մեզ ասում են՝ «Մի ասեք, ցավը մի ավելացրեք»։ Բա ի՞նչ, սերիալներ ցուցադրենք, հա՞, թե՞ էլի փորձելու եք ձեր սերիալներով եւ ձեր ֆեյքերով վիրտուալ իրականություն ստեղծել։ Նայեք, գաղթի ճանապարհի նման Քարվաճարցին հենց հիմա իր անասունները դեմը գցած անցնում է դեպի Վարդենիս, մեղվի փեթակները ձերքին գրած, մարդիկ իրենց գերեզմանները հանել, իրենց հանգուցյալների շիրիմները գրկած բերում են ինձ, դիմում են, ասում են՝ «Կարմիր խաչը կարող է երաշխավորել, որ մենք մեր գերեզմանները տեղափոխենք»։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է՝ «Պատերազմը կանգնելու բոլոր հնարավոր սցենարներում Շուշին պիտի հանձնվեր առանց մարտի»։ 3 արտաքին գործերի նախարարի մամուլի խոսնակը հայտարարում է՝ «Խաղաղ գործընթացի որևէ փուլում Շուշիից հրաժարվելու հարց չի եղել»։ Որից հետո արտաքին գործերի նախարարը ոտի վրա, ծնկի վրա հրաժարականի դիմում է գրում։ Տիկին Լենա Նազարյան, դուք էստեղ ասում եք, Բարգավաճ Հայաստան պատգամավորներին մեղադրում եք անօրինականություններ կատարելու մեջ։ Տիկին Նազարյան, դուք կին եք, ինձ թվում էր հեռացրած կլինեք, մայր եք, ձեր ֆեյսբուքյան էջում դուք շեյր եք արել բոլոր այն բանդաների լայվերը, որտեղ ամենախուլիգան բռնության կոչերն են անում եւ ամենախուլիգան հայհոյանքներն են տալիս ընդդիմության հասցեին։ Հիմա դուք կանգնած էստեղ ասում եք, որ մենք ենք բռնության կոչեր անում։ Նիկոլ Փաշինյան, ես կվերադարձնեմ քո դուխին, ես կվերադարձնեմ քո կոնյակը, հեռացիր, որպիսի մենք կարողանանք նոր բանակցողով փրկել այն, ինչ դու մատաղ արեցիր թուրքերին։ Այս դահլիճում այլ հարց, քան Նիկոլ Փաշինյանի հրաժարականը չի քննարկվելու։